սկզբից փոխանակցենք Ջրագիծը քաշեն, ասֆալտը կենեն, հետո կփորեն նորից բան կենեն, ասֆալտ ենգը։ Հետո դիք նստված կուտա մի հատ կենեն։ Հիմնանորոգված տեքստիլակորձների փողոցն է 2023-ին սկսել էին սարքել 24-ին ավարտել։ Ասֆալտած փողոցով բնակիչները չէին էլ հասցրել անցնել ամբողջ երկարությամբ նորից քանդել են, ստորգետնյա էլեկտրական մալոխներ անցկացնելու համար։ Էլցանցը հետ լիցք է արել մոտավորապես ասֆալտել։ Հիմա նստվածք է տվելու նման պատկեր ստացվել։ Անցած տարի շահագործման հանձնված փողոցը քաղաքաշինական տեսչական մարմինը չի ընդունել։ Փողոցը չենք ընդունել, որովհետև մինչև փողոցի հանձնումը այստեղ որե կոմունիկացիա են տարել։ Ես չգիտեմ, թույլտվություն ունեցել են, չեն ունեցել փորողները, դրանից հետո ավարտականի դիմում է եկել համայնքապետարանից, որտեղ սուբվենցիոն ծրագիր էր սա, մենք մերժել ենք այն պատճառաբանությամբ, որ նորմալ չի, շինարարը ասում էր մենք արել ենք, բայց մեզ եկել է, մենք եկել այսպես ենք, այս վիճակում ենք տեսել։ Մեկ տարվա ընթացքում շինարարության նոր թերություններ են գտել, որոնք շինարարն է պարտավոր վերացնել։ Տեսչական մարմնի տարածքային բաժնի ղեկավարը թվարկում է անորակ աշխատանքի հետևանքները։ Փողոցում տեղ-տեղի հայդեկած նստվածքներ, թեքահաշտակների, եզրաքարերի անորակ կառուցում։ Մեզ այդքան չի հետաքրքրում այս գործողությունը ով է կատարել։ Շինարարը երաշխիքային սպասարկում ունի փողոցների, ինքը պետք է սա վերացնի, թե հիմի այդ գումարը որտեղից կհայտարարի, սա իրականացնողը կանի, կֆինանսավորի, մեզ դա ընդհանրապես չի հետաքրքրում։ Մեզ հետաքրքրում է, որ ինչ որ նախատեսված է, նախագծով այդպես լինի, մենք փողոցը ընդունենք, թե չէ չենք ընդունի։ Կրկնակի գործի եւ թերությունները վերացնելու համար տեսչական մարմինը փաստորեն կոնկրետ ժամկետներ չի սահմանում, բայց սուբվենցիոն ծրագրերի դեպքում շինարարին չի փոխանցվում պետության ֆինանսավորման մասնաբաժնի 10%-ը։ Վերահսկողական գործառույթ ունեցող տեսչական մարմինը վարչական դույժերից բացի այլ լծակներ չունի։ Շինարարի մեղքով եւ ոչ շինարարի մեղքով, եթե մենք գալիս ենք վերջնական, տեսնում ենք, որ աշխատանքները պատշաճ ձևով չեն իրականացված, մենք այդպիսի փողոցները չենք ընդունում։ Տեսչական մարմնի աշխատակիցները պետական ֆինանսավորմամբ նորոգվող հիմնականում միջհամայնքային եւ ներհամայնքային ճանապարհներին են ամեն շաբաթ։ Տեսչական վերահսկողությունը անորակ թերությունները շուտ հայտնաբերելու համար են։ Արագ վերացնելու պահանջը կատարելը կախված է շինընկերության պատասխանատու լինելուց։ Մեր կառույցը հասկանանք այսպես, մենք ավելի շատ որակի բան ենք, այդ վարչական տուգանքը զգոնացնելու ինչ որ միջոց է, մեր նպատակը չի, որ ինչ որ բան գտնենք տուգանենք խախտումների համար սովորական 50,000 դրամ է, եթե կոնստրուկտիվ ինչ որ շեղումներ կան, բաներ կան, դա արդեն գնում է ուրիշ բանով, մինչև 300,000 տուգանք է, բայց նույնիսկ դա, եթե շինարար ասենք 50 միլիոնանոց շինարարություն անում, իր համար այդ դրա համար մենք աշխատում ենք, որ խախտումներ չլինեն, մեր համար տուգանքը չի կարևորը։ Տեսչական մարմնից բացի տարբեր նշանակության շինօբյեկտներ ունեն նաև իրենց տեխնիկական վերահսկողները։ Տեսչական մարմնի աշխատակիցները շինհրապարակներ չպլանավորած այցերի ժամանակ հաճախ են արձանագրում, որտեղ վերահսկողները տեղում չեն։ Տեղհսկողը ոնց որ նախկինում է եղել, կցոր տեղի շինարարներին, հիմա այդպիսի բան անթույլատրելի է։ Որոշ դեպքերում տեղհսկողները, ասենք, տարբեր շինարարություններում նույն տեղհսկողներն են, մեր դիտարկումով ֆիզիկապես հնարավոր չի, որ միաժամանակ տարբեր տեղերում տեղհսկողները ներկա լինեն, օրինակ, եթե շինարարություն է բետոնային աշխատանքների ժամանակ եւ այլ կարեւոր աշխատանքների ժամանակ, իրենք պարտավոր են ներկա լինեն, ըստ պայմանագրի կա այնտեղ, որ ամեն օր պետք է լինեն, կա, որ պետք է դիտարկեն պայմանագրով է դա ֆիքսվում, բայց մեծամասնության դեպքերում տեխնաձորները, ոնց որ շինարարները, առավոտ պետք է ոնց որ կան գործի, այնպես գործից գնան, իրանք պետք է հսկեն ամբողջ գործընթացները։ Չնախատեսված էր այցը Քեթիի նորակառույց կրթահամալիր շինընկերության տեղհսկիչը տեղում էր։ 144 աշակերտական տեղով, նախակրթարանով, մարզադահլիճով եւ կից այլ ենթակառույցներով մեծ կրթահամալիրի շինարարությունը նախորդ տարվանից է մեկնարկել, որտեղ տեսչական մարմինն առայժմ լուրջ թերություններ չի հայտնաբերել։ Մեր կողմից ամեն ինչ ստուգվում է, ինչ որ ծածկված աշխատանքներ կատարվում են, դա ֆիքսվում է, նոր դրանից հետո թույլատրվում մյուս աշխատանքները կատարվելը, ծավալները, որ պետք է համապատասխանեն ծավալաթերթով տրված ծավալներին, այդ բոլորը մեր կողմից ֆիքսվում են, կատարողականները։
Ընդհանուր առմամբ անորակ աշխատանք, թերություններ ու խախտումներ տեսչական մարմինը բոլոր սուբվենցիոն ծրագրերում է հայտնաբերում, այլ ֆինանսական ուղղություններով իրականացվող կառուցապատման ծրագրերում, այդ թվում եւ մասնավոր շինարարությունում հսկողական դիտարկման գործառույթներ չունի։ Տեսչական մարմինը նաեւ պատմական շենք-շինությունների վերականգնման աշխատանքներին հետևելու լիազորություններ չունի։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։